Adobe Photoshop-ի 27.6 տարբերակում բարելավել է նաև Remove tool-ը։ Եթե մենք Photoshop-ում այժմ ընտրենք Remove tool-ը, այս կարգավորումի մեջ մենք կարող ենք գտնել Find Distraction նոր վահանակը, General Distraction, People և Wire and Cables հնարավորությունները։ Մինչ այդ մենք հնարավորություն ունեինք գտնել մարդկանց և անցանկալի լարերը կամ կաբելները և հեռացնեինք դրան։ Դա մենք, օրինակ, եթե ունենք այս նկարը, այժմ ընտրենք Remove tool-ը և բացենք Find Distraction, սեղմենք Remove Wires and Cables, ապա դուք կտեսնեք, որ Photoshop-ը կհեռացնի անցանկալի գծերը։ Եթե մենք այս հաջորդ նկարի վրա սեղմենք Find People, ապա Photoshop-ը փնտրելուց հետո մեզ կնշի այդ տիրույթները, որոնց հետ մենք այստեղ, դուք տեսնում եք, կարող ենք աշխատել համապատասխան փոփոխելով այդ տիրույթները կամ պակասացնելով։ Նաև այստեղ մենք կարող ենք օգտագործել Create New Layer, որը կստեղծի նոր շերտ և թույլ կտա մեզ աշխատել առանձին այդ շերտի հետ։ Այժմ եթե մենք հաստատենք, ապա հաստատելուց հետո դուք կտեսնեք, որ Photoshop-ը հանեց այն տիրույթները, որոնք որ հաշվում էին անցանկալի, անենք Ctrl Z, և այժմ եկեք ընտրենք առաջինը, որը գտնում է distraction-ները։ Այս գործընթացից հետո Photoshop-ը մեզ տարբեր գույներով կներկայացնի այն տիրույթները, որը ինքը հաշվում է, որ մեր նկարում հանդիսանում են ավելորդություններ։ Դուք տեսնում եք այդ ցուցակը, որը ունի համապատասխան գույն, և եթե մենք ցանկանանք որևէ մի այս ավելորդությունից կամ distraction-ներից մեկը պահպանել կամ հանել, մենք պետք է այն ակտիվացնենք կամ ապաակտիվացնենք և, օրինակ, այս մասերը Photoshop-ը չի վերացնի։ Այժմ եթե մենք սեղմենք հաստատել, ապա դուք կտեսնեք, որ գործընթացից հետո կվերանան այն տիրույթները և մեր նկարը կձերբազատվի այդ անցանկալի օբյեկտներից։ Սա Adobe Photoshop-ի Remove tool-ի նոր բարելավումներն են 27.6 տարբերակում։